սիրելի երեխաներ եւ ծնողներ, բոլոր փոքրիկների բարեկամ մանուկների մոլորակը շուրջ 10 տարի է ձեզ հետ։ Տարիներ, որոնց ընթացքում բազմաթիվ սերունդներ կրծվեցին, դասիրակվեցին եւ իրենց հետաքրքիր ժամանցը անցկացրեցին հեռուստացույցի մոտ։ Մեր առաջին հեռուստադիտողը արդեն ուսանող է, իսկ հիմա մանուկների մոլորակը դարձել է գեղագիտական, կրթադասիրակչական կենտրոն, հասարակական կազմակերպություն, որի շրջանակներում իրենց գեղագիտական կրթությունն են ստանում բազմաթիվ փոքրիկներ։ Այսուհետ, որպեսի մանուկների մոլորակը հասանելի լինի Հայաստանի բոլոր քաղաքներում եւ հանրապետությունից դուրս գտնվող Սփյուռքի բոլոր հայ մանուկների համար, մենք ստեղծել ենք մանկական հեռուստատեսություն համացանցում։ Այսուհետ մանուկների մոլորակի հետաքրքիր ուսուցողական երաժշտական հաղորդաշարերը փնտրեք Baby TV AM կայքում։ Baby TV AM մանկական հեռուստատեսություն ձեր տանը։ Հաստատ գիտեմ, որ դու արդեն զարդարել ես տոնածառը։ Գեղեցկացել ու փայլուններով զարդարել են տունն ու բակը։ Հաստատ գիտեմ, որ հենց հիմա ուժեղ զարկում է սրտիկը, որովհետև վարկյաններ անց հյուր կգա ծմեր պապիկը։ Ողջույն սիրելի հեռուստադիտողներ, նոր տարի է, ամանոր, Տոնվոնի սպասում են բոլորը։ Ինչ է պետք երեխաներին ամանորը անմոռանալի դարձնելու համար? Երկբար եւ մանկական անհոգ ծիծաղ։ Արդեն քանի տարի է ամանորը միասին են անցկացնում։ Մանուկների մոլորակը միշտ էլ փոքրիկ հեռուստադիտողներին ներկայացրել է այնպիսի հաղորդումներ, որոնք միշտ էլ սիրելի են եղել նրանց համար։ Ել չեմ ասում, որ Սիրիայի ընկերներս մեծ ուշադրություն հանդիպեցին մանուկների մոլորակում։ Դե ուրեմն, եթե ամանոր, ուրեմն մանուկների մոլորակ։ Եթե մանուկների մոլորակ, ուրեմն երկ, պար ու մանկական աշխույժ ծիծաղ։ Պատոնածառն ու նվերները ոշկու միտքը նվերներն է, չէ՞։ Երեխաներ, դուք Ռաֆայելի մի լսեք, եւ այսպիսով տոնական մանուկների մոլորակը սկսված է։ Oh, Lord.
Մայրիկները պատրաստում են ամենահամեղ ուտեստները, դե մենք էլ ետ չենք մնում, Մարենքը պատրաստի բանանով կարկանդակ և կոհիրասիրի բոլորին, նրանք կոգնեն ընկերուհինները, Էլեն ու Մարի։ Եկեք պատրաստեք բանանով կարկանդակ, եկեք պատրաստեք բանանով կարկանդակ, լականեք
որ սպասում են, թե երբ է գալու առաջին ձույնը, հաստատ է, բայց դարվա որ եղանակն էլ լինի, ագամա շպտում ենք, երբ երկնքում հայտնվում է արևը։ Արև կլինի, երբ ծանգանանք, պետք է մի անխնդրենք, որ ամբիկը հերանա։ Բարի ամենասիրելի, ամենագթառատ մարդը տատիկն է, ու նրա մասին չի երգել չեն կարող։ Էլինան երգում է իր տատիկի մասին և շնորավորում աշխարի բոլոր տատիկներին։ Ես ունեմ մի լավ ընկեր, ոչ-ոչ ոտիկնիկս չէ, անչափ բարի ու համեստ, իմ լավ տատիկն է։ Մերը պետք է զատիկնյութի թերը քնեն։ Ոչ, նրանք հիմա ծաղիկների մոլորակում են։ Ես սպասում եմ կանան գալուն, թե ինչով են զբաղված նրանք, կիմանանք, երբ լսենք Էլիզային ու Էլկային, թիթերն ու զատիկը։ Տես վարարևը երկնքում շողում է, ու շողիկները քեզ անվերջայում են, այն ջուրախոր է, տես արդեն գարուն է։
Մենք մեզ ապահով և պաշտպանված ենք զգում և անհոգ նշում ենք նոր տարին, որովհետև մեր եղբայր զինվորները հիմա կանգնած են սահմանին և պաշտպանում են մեզ, Հովանեսն ու Գևորգ փոքրիկ զինվորները, և այդ երգով շնորհավորում են բոլոր զինվորները։ Մայրիկ հանդիպում են միմյանց, մեկը մյուսին առանց զիջելու, բողոքում են իրենց երեխաների անկարգությունից, կարծես մրցեն, թե ում երեխան է ավելի չարաճճի, պետք չէ մրցել Համլետի մայրիկը, արդեն հաղթել է ամենաչարաճճի Համլետն է։ Բայց նրանք շատ սխալվում են, դեռ փոքրիկ եմ ուղղակի, կոտրում եմ խաղալիքներս, կեղտոտում եմ հագուստներս, չէ որ դիտմամ չեմ անում, մի ամիտ է շատ ստացվում, դե ասում եմ մի կշտամբեք, չկտոնում հագիստ եք եմ, երմ են ծանում խոստանում է, Yeah.
թողնեմ նան ձեզ մեծ կամար։ Մանուկների մոլորակում մենք մեզ շատ լավ ենք զգում, մենք պարում ենք ասմունքում, մենք ու երգում։ Մանուկների մոլորակում մենք մեզ շատ լավ ենք զգում, մենք պարում ենք ասմունքում, մենք ու երգում։ Լելա միմի ֆաֆարե հնչեք ուրախ նոտաներ, եւ ես վեր դարձեք երգեր ու ժպիտն է պարգևե։ Լելա միմի ֆաֆարե հնչեք ուրախ նոտաներ, եւ ես վեր դարձեք երգեր ու ժպիտն է պարգևե։ Ժամանակը շուտ է անցնում, չեն գզգում, օրերն ազնում, գլորվում են ու թրջում։ Մեր աշխարը շատ լավն է, խաղերով լի մի կյանք է, արևն է մեր մոլորակում մի ժպտում։ Մեր աշխարը շատ լավն է, խաղերով լի մի կյանք է, արևն է մեր մոլորակում մի ժպտում։ Լելա միմի ֆաֆարե հնչեք ուրախ նոտաներ, եվ ես վեր դարձեք երգեր ու ժպիտն է պարգևե։ Լելա միմի ֆաֆարե հնչեք ուրախ նոտաներ, եվ ես վեր դարձեք երգեր ու ժպիտն է պարգևե։ Կերքի եւ հիմա կերքեմ ես։ Սիրում եմ երգել, սիրում եմ պարել, նույնիսկ երբ աստղեր երկնքում չկան։ Yeah.
Աշխարի որ ծայլում են լինեն հայերը, սրդում միայն մեկ քաղաքը, դա սիրելի Երևանն է։ Ես էլ եմ սիրում իմ մայրաքաղաքը եւ նվիրում եմ իմ երկ սերը նրան։ Երևան, դու միշտ իմ սրդում ես, քեղեցիկ եւ բայց արդուսավոր, հույսարև, դու իմ Երևանն ես, այդպես մոտ եւ այդպես հեռավոր։ Խոտում է կոմեջ Երևան, դու իմ հենարանն ես, ես ապրում եւ շնչում եմ կոմեջ։ Դու վարվում ես, լույսի մեջ ասում ես, եւ քո ձայնն է հնչում եթերում, մեծ էր գա եւ դա իմ Երևանն է, քեզանով եմ շնչում ու ապրում։
ճախատի պես, կամ բարի ոսկե ձկնիկի պես, կային գլխարկը, մախրատիկը, ընկերներս են սիրելի, բայց նյան գրքում են, այնտեղ քնում են, երազում սեն յուր գալիս, կային գլխարկը, մախրատիկը, ընկերներս են սիրելի, բայց նյան գրքում են, այնտեղ քնում են. Հայրիկ ու մարիկի համանում